Տեր Հիսուս Քրիստոս, Սիանունը, եղբայրներ եւ քույրեր, այո, Սուրբ Հոգին է, որ այսօրը ժամանակավոր կյանքը մեզ պիտի լուսաբանի, որ մենք ամեն օր տեսնենք Աստծո ձեռքը եւ Աստծո ողորմությունը, եւ ենքան տեսնում ես Աստծո ձեռքը եւ նրա մեծությունը, դու վստահում ես նրան, ապավինում ես նրան եւ քո ամեն ճանապարհները հանձնում ես իրան։ Եվ այդ իսկ պատճառով ես ուզում եմ կարդամի համար, բոլորիս քաջ ծանոթ համարա, որը գրված է 91 Սաղմոսը, առաջի խոսքերն է, որ շատերը սա կարդում ենք, բայց շատերիս կյանքը այս համարը դեռ լուսաբանված չի։ Ասում է, բարձյալից Աստծոցի տակ բնակվողը ամենակարողի շուկի տակ է հանգստանում։ Այսօր շատերս այս համարը միգուցե շատ կարդում ենք, բայց այս ժամանակավոր կյանքը հանգստություն չեն գտնում, որովհետև այսօր ամենակարողի մեծությունը, երբ որ դու կտեսնես, եւ դա տեսողական աչքերը չի, որ պիտի դու տեսնես, այլ հոգու աչքերով պիտի տեսնես, մի ուրիշ թարգմանությունում ասում է, բարձյալից Աստծոց տակ բնակվողը ամենակարողի հովանավորության տակ կհանգչի։ Շատերն այսօր ամենակարողին գնում են, որ նա իրանց համար հովանավոր եղնի։ Այսօր գիտես, ժամանակ առ ժամանակ բոլորս էլ, ոչ թե ժամանակ առ ժամանակ, ամեն մեկն է պիտի աշխատի, արարի, ստեղծի, որինչ անի, որ ուտի։ Սուրբ գիրքն ասում է, եթե չես աշխատը, մի էլ կեր։ Դրա համար այսօր կարող է դու շատ մեծ հովանավոր ունենաս, բայց երբ որ մի ծանր աշխատանքի մեջ ես եղնում, արևի տակ աշխատում ես, այդ հովանավորդ քեզ հով չի բերելու, այդ հովանավորդ քո մարմնին հանգստություն չի տալու։ Օրինակ եղել է, չէ՞, որ վառող արևի տակ աշխատել ես ու մեկ է մի հատ հով անպայկել ու կանգնել, այնքան քեզ լավ ես զգացել, չէ՞, հանգստացել ես, թեև աշխատանքը ծանր ա եղել, բայց քու օրգանիզմը թեթևացել է, ուզի թե չուզի։ Կարա շատերը միշտ շվակին են նման գալիս, բայց խորհուրդ կտամ, շվակին շատ նման չգաք, բայց մինչև դու այդ արևը չտեսնես, այդ շվակի, այդ շուքի քաղցությունը դու չես ճաշակի։ Եվ այսօր շատերս ամենակարողին հովանավոր ենք բռնել, բայց ստեղ ինչ ասում, ասում ամենակարողի շուկի տակ է հանգստանում, իսկ երբ որ այդ շուկը, այդ շվակը գալիս է, դու հանգիստ ես գտնում մարմնավորապես, բայց ստեղ ես ուզում եմ այս իրավիճակը հոգևոր դաշտ մտցնեմ, որ ամենակարևորն է։ Եթե այսօր դու ամենակարողի ձեռք ամեն օր տեսնես, քո կյանքը միշտ դժվարությունն էլ որ եղնում է, Աստծո ներկայության ժամանակ դու այդ շուքը զգում ես, նրա մեծությունը, երբ որ զգում ես, նա քեզ ուժա տալիս գոյատևելու ժամանակավոր կյանքը, նա քեզ համբերություն ա տալիս ես կյանքը, նա քեզ զսպվածություն ա տալիս, նա քեզ ասում ա, որ կյանքը սրանով չի սահմանափակվը, կյանքը սա չի, կյանքը երկինքն ա։ Եվ այսօր շատերը, եթե դժվարություն, նեղություն գալիս է, շուտ խառնվում են, շփոթվում են, որովհետև ասում է, այս ամենակարողի հովանավորությունն ուր է, որ ես այս պրոբլեմի մեջ եմ։ Գիտեք, այս կյանքում ոչ մեկս էլ, ամենակարողը Տեր Հիսուս Քրիստոս չի ասել, դու հավատացյալ դառի, քո կյանքի հարցերը կլուծվի, ոչ, այլ մարդ, երբ որ հավատացյալ ա դառնա, նրա պրոբլեմն ավելի կարող ա շատանա, բայց շատանալու այդ մեկտեղ առաքյալը ամեն օր Սուրբ Հոգով առաքյալները զորացած քայլում են, չեն նայում իրանց կյանքի դժվարություններին ու նեղություններին, եւ ով էլ նրանց ուժ տվողը, ով էլ նրանց զորություն տվողը, ամենակարողի շուկն էր գալիս նրանց վրա։ Այսօր մենք բերեք այս ժամանակավոր կյանքը ոչ թե Տեր Հիսուս Քրիստոսին որպես հովանավոր, գիտես, այդ հովանավորդ քեզ ժամանակավոր կյանքում ա պետք, բայց հավիտենություն չի մտցնի նա քեզ,
Բաժեֆոր դու քո օգուտն ես աշխարհում ամեն օր տիրոջը կտեսնես։ Այդ կյանքի դժվարության ժամանակ այդ շուկը գալիս է։ Եվ այն ժամանակ այդ պրոբլեմների ժամանակ դու չես հոճապարում։ Այսօր անկեղծ եմ ասում, շատ մարդիկ կան, շատերս հովանավոր բռնելով Աստծուն ապրում ենք, բայց գալիս է կյանքի իրական դժվարությունը, նեղությունը, տեսնում ես մարդը շփոթվեց, մարդը խուճապին վատնվեց, նույնիսկ կար ասի ուր է Աստված, բայց երբ որ ամենակարողի շուկն ես տեսնեմ, ամենակարողի զորությունը հանգչեմ քո վրա, ասում է նա կհանգստանա, նա կհանգստանա ոչ թե, նա կհանգստանա ոչ թե մենակ ֆիզիկապես, այլ դու հոգով ես հանգստանում։ Այսօր կարևորը հոգու հանգստությունն ու խաղաղությունն է։ Վստահի Աստծուն, մի վստահեք ու հասկացողությանը, չվստահենք մեր հասկացողությանը, չվստահենք մեր հմտությանը, չվստահենք մեր չգիտեմ ամենագիտությանը, այլ վստահի ամենակարող Աստծուն։ Երեք մի տեղ էի, մի ազնավորություն Իրանից շատ ինքնավստահ եկավ, մոտեցավ, ինչ-որ մի բան պտի կշռի, չափուձև անի, ինքնավստահ մոտեցավ, ասում այ հարազատ, այս բանն սկանա, չի հավատամ, դե ասավ ես ով այս, ինձ այք ես սովորացնի, դե ասյան, ես դու ես էլ ես եղածը, դու քուզերով ոնց գիտես։ Այդ մարդը իր մտածելակերպով, երբ որ հաշվար կարավ, երբ որ չափագրում էր, ինքն իրան խափում էր, ասում այ ընկերս, դու քեզ խափում ես, այ հարազատը, ասեն չի, դու քեզ խափում ես։ Այսօր երբ որ մենք եմ մեր մասին մեծ կարծիք ու մեծ մտածելակերպ կունենանք, եվ ասում կասեն համբերի, դու քեզ կխափես, դու քեզ մի խափի։ Այսօր Տեր Հիսուս Քրիստոսն ուզում է, որ ինքը եղնի քո կյանքի առաջնորդը, ու մի ասա, Տեր, ես ես բանն ավելի լավ գիտեմ, ես կարամ ես հարցերը կարգավորեմ, է Աստվածը կասի, առես ամեն բանը քեզ, եվ դե գնա դու քո հարցերդ կարգավորի, մենք մեզ կխափենք, ով կտանի իր ամատը, իր աշկը կհանի, ասեմ ձեզ, ով որ ամենակարողի հետ չքայլեց, այս կյանքում դու կարաք տանես քո մատը տել, աշկը տանես, վրետ խաբարել չի ունի, նույնն է ես քո հետ միասին։ Եվ այսօր Տեր Հիսուս Քրիստոս ուզում է, որ այս ժամանակավոր կյանքը, ինչ որ կա դրանով բավարարվի, փառավորի Աստծուն, եւ ամենակարողը թող քո եղնի քո մտի ամենակարողի շուքի տակ, եւ նոր այն ժամանակ հանգստություն գտնի թե քո հոգին, թե քո մարմինը, եւ իսուր չի Սուրբ Տասն բարձյալի ծածկոցի տակ բնակվողը։ Այսօր ամեն մեկս այս արտահայտությունը շատ ժամանակ արտահայտվում ենք, բայց սա դեռ մեր հոգու ներքին աշխարհում նստած չի, բացված չի։ Այսօր Տեր Հիսուս Քրիստոս ուզում է, որ դա բացվի ամեն մեկիս, որովհետև երբ որ կարդում ենք Սուրբ Գիրքը, այսօր շատ մարդիկ, նույնիսկ Դավիթ թագավոր այս ձևի արտահայտությունը անում, Դավիթը մարգարեր, բայց եկավ մի վիճակ, որ ինքը խոստովանվեց, ինչ է խոստովանվում, ասում է, իմ հատուկ բարեկամ մարդն էլ, որ նրան հուսացա, որ իմ հացս ուտում էր, ոտ բարձրացեց ինձ վրա, իմ հատուկ մարդը, որին հուսացա։ Այսօր ամեն մեկս ամեն օր պետք է անձնակնության գնանք, այսօր միգուցե քո հոգու ներքին աշխարհում կան հատուկ մարդիկ, որ դու նրան ես հույս դրելու ապավիներ, և Դավիթը բախվեց այդ վիճակին, ասավ իմ հատուկ մարդը, որ ամեն մեկը իր կյանքում կարա մի հատուկ մեկին պահելա, որ ձև չի, հնարավոր չի, որ այս մարդը ինձ դավաճանի, այդ մարդը եթե Հիսուս Քրիստոս չունեցավ, Հիսուս Քրիստոսի հետ չապրեց, նա իր կաշին փրկելով մար քեզ կարա մի օր դեմ տա դավաճանի, դա կյանքն ա ցույց տալիս, հարազատ եղբայրս և քույրս, բայց ամենակարող Աստված չի դավաճանի, նա հավատարիմ ա քեզ, քո հատուկ մարդը, որին հուսացել ես, նա կարա մի օր երես թեքի քեզանից, բայց Տեր Հիսուս Քրիստոսը երբեք նա չի թեքի, նա հավատարիմ ա,
Նայրա սկզբունքտային հավատարմը եւ ասմա ով մարդ տարարած։ Մտիմ շուքի տակ, մտիմ հովանավորության տակ, իմ լույսի տակ, իմ խոսքի մեջ սկսի ապրել։ Իսկ այսօր շատերս այս խոսքերը կարդում ենք, համարները կարդում ենք, ու ամենակարողը թող այսօր քո մոր հովանավոր չեղնի, այլ ամենակարողը թող քո անձնական կյանքիդ փրկիչն եղնի, քո ընկերը, քո բարեկամն եղնի, նրան որպես հովանավոր մի օգտագործի։ Եվ այսօր մենք շատերս ինքնախաբեությամբ ապրում ենք, չենք մտնում անձնակնության ժամանակ առ ժամանակ, մտի անձնակնության ու ներսը թարս տուր։ Եթե այսօր մի բանը քո կյանքիդ մեջ կոտրվում է, ջարդվում է, անհաջողություն, ան չի մարը սխառնվում, եթե մի բան կորցնում ես, ան չի մարը շփոթվում, որովհետև դեռ դու չես մտնի ամենակարողի շուքի տակ, բայց երբ որ կմտնես նրա շուքի տակ, այդ տվյալ իրավիճակները դու հանգիստ կեղնես, որովհետև դու կգիտակցես ես էլ քո հետ միասին, որ կյանքը սա չի, ուրեմն պետք էր, որ այսօր այս բանը կորցրեցի, ուրեմն պետք էր, որ այդ բանը այսօր ինձանից գնաց, որովհետև ես դրան էլ հուսացել, իսկ Աստված ուզում է, որ այսօր այն ինչի վրա, որ մենք հույս ենք դրել, ապավինել ենք, այդ ամենի չքանդի մեր կյանքից, քանդի, որ ինձ ապացուցի, որ ասի ով մարդ, ով եղբայր, ով սուրո, գիտես սթափվիր, հույսդ իմ վրա դիր, որովհետև ես եմ հավիտենականը, ամեն բան իմ ձեռքերի մեջ է, եւ ես քեզ չեմ նախասահմանել այս ժամանակավոր իմար, ես քեզ նախասահմանել եմ հավիտենականի համար։ Այսօր մենք ուշքի գանք ու սթափվենք, եղբայրս եւ քույրս, ես չեմ ասում բոլորը այդ վիճակի մեջ են, բայց ցավոք սրտի շատերի հետ շփվում ես, տեսնում ա մի բանը քիչ եղավ, խառնվում ա, մի բանը պակաս տվեցին, շփոթվում ա, մի բանը կորցրեց, չգիտես քիչ ժամանակ ինֆարկտի հասնի, բայց երբ որ դու տիրոջը կապավինես, ամենակարողին կհուսաս եւ նրա հովանավորության են շուքի տակ կմտնես, քո հոգիդ, քո ներսը հանգստություն գտնի։ Երեկ մի անձնավորություն կարելի հանդիպեցի, խոսում եմ, ասում եմ, սենց արած, ասում եմ, «Էս ինչ եղավ, ախպեր, ես մեջքդ բռնվել», ասում եմ, «Ավել լավ է մեջքս բռնվեր», ասում եմ, «Չի մար», ասում եմ, «Ինչ որ մեկին 13 տոն ծորեն եմ տվել, ալյուր եմ, ցեմենտ եմ տվել», ասում եմ, «Այսօր մահամերձ», ասում եմ, «Ավել լավ է մեջքս բռնվեր, քան այդ մարդը մի մահամերձ վիճակի մեջ է»։ Այսինքն նրա հույսը այդ մարդն էր, այդ եկամուտն էր, ասի, «Ոչինչ, եղբայրս, դու Աստծո ժողովրդի մար շատ բան ես արել, Տերը ողորմություն կանի, այդ գումարդ էլ կվերադարձվի»։ Այսօր շատ քրիստոնյաներ, ցավալի նրան անհավատ մարդ, բայց շատ քրիստոնյաներ մի բան պակասմա սիրտն են բռնում, մեջքն են բռնում, ասում ավել լավ այս ինձ ֆիզիկապես մի վնաս եղներ, քան ստեզ բանը կորցրեցի, դա իրականությունն է։ Ասենք բանի բերումով, աշխատանքի գործի բերումով շատերի հետ է շփվում, բայց եթե ես իրապես իր ջաղացին ջուր լցնեի, հա դե այդ ինչ վատ բան ա եղել, չմեռնի այդ մարդը, ոտի կանգնի, միանշանակ այդ մարդին դեղ ու դարման չես անի, բայց այսօր շատերս վիճակ չունենալով այդ շատերի, այդ ծանր վիճակի ջաղացներին ջուր են լցնում, փոխանակը մարդին այդ վիճակի մեջ կենտրոնացնես Աստծուն, բայց մինչև դու չմտնես, ես չմտնեմ քո հետ միասին, մենք չենք կարա այդ մարդկանց օգտակարել մենք, մեզ պետք է, որ այսօր մտնենք այդ շուքի տակ, երբ որ կհանգչես, քո ներսդ հանգստություն կգտնի, եւ դու կարող ես ուրիշին էլ այդ հանգստությունը տալ։ Եվ ինչ ասեմ, Դավիթ թագավորը, չմտածենք, թե մենք հավատքի մարդիկ ենք, քանի տարվա հաճախում ենք, մենք կարա իդեալական վիճակի մեջ ենք, մարգարեր, Դավիթ թագավորի սաղմոսներում 41 սաղմոսում ա գրած 9 խոսք, ասում ա, «Իմ հատուկ մարդիկ էլ ինչ արեցին բարեկամը, որին հուսացա»։ Մարգարեր մարդ էր, բայց իր հոգու ներքնաշարում խոստովանեց, որ մարդի ա ապավինել, ասում ա, «Նա էլ ինձ անձերս թեքեց»։
Ուրեմն եկել են այդ մարդի մեջ այդ վիճակը։ Այսօր մենք շատ ժամանակ մենք չենք, մենք ասում ենք մենք ոչ, տիրոջն ենք լիարժեք ապավինել։ Բայց գալիս այրավիճակ, տեսնում ես, շփոթվում ես ու խառնվում ես։ Այսօր ամեն մեկս կարիք ունենք ամեն օր հանդիպելու երկինքի հետ, Աստծո հետ։ Ոչ թե ժամանակ առ ժամանակ, ոչ թե պաշտամունքից պաշտամունք, այլ ամեն օր դա մեզ պետք։ Մինչև քո իմ կյանքի այս երկրի վրա ֆիզիկական գոյություն ունենալը, մեզ պետք է ամեն օր այդ վիճակ, որ երկինքի հետ հանդիպենք։ Իսկ Տեր այդ դռները չի փակել, այդ դռները դու ես փակում, ես եմ փակում իմ անհավատությունով։ Եվ այս խոսքերը շատ ժամանակ մենք արտաբերում ենք, կարդում ենք, բայց դեռ խորապես լուսաբանված չի մեզ։ Հա, ուրախանում ենք զգացմունքային բարձյալի ծածկոցի տակ բնակող ամենակարողը շուկի տակ է հանգստանում։ Եթե դու հանգիստ մարդ ես, ինչի՞ մարա 1000 դրամ կորցնում ես, ինֆարկտի ես հասնում։ Հա, ես մի անձնավորության մի արտահայտություն արեցի, մի 1000 դրամ տալիք էր, պտի տանք, մոռացել էի, քիչ չեմ նա կախաղան հանի, ասի հարազատ, Աստված քեզ 1000-ից ավելել չի տա, եթե դու 1000-ի մար մարդ ես վերացնեմ, քեզ 10,000-ը չի տա։ Այսօր էլ եթե ուզում ես տիրոջը օրտնված ցեղնես, երկինքին նայես, մինչև տիրոջ ներկայությունը չգա, Աստծո ներկայությունը չգա, Աստված բանա չի կարող քո կյանքի մեջ ավելացնի։ Բայց երբ որ դու այդ ամեն ինչը անտեսած ես համարը ու մտնում ես տիրոջ ներկայության մեջ, ամենակարող Աստված գիտի, որ շատ էլ քչի ժամանակ էլ դու Աստծուն կփառավորես, որտեվ քո շուքը ամենակարողն է, դու մենակ նրա շուքի տակ կբնակվես և հանգստություն կգտնես։ Երբ որ տեսնում ես դու այդ հոգեբանությամբ ես ապրում, այս ժամանակավոր ոչ մի բանը քեզ չի խնայի։ Դրա համար թող Տերը օգնի և Տերը զորացնի իմ խոսքից բուն նպատակը նրանում առ կայանը, որ մենք ամենակարողի շուքի տակ մտնենք և ամենակարողը հանգստացնի մեզ, ոչ թե նյութական ունեսվածքը, նյութականը կարա մի օր թողա, հաջողությունը թողա, գործը թողա, ես վերջերս մեկն ասում, մինչև հիմնական աշխատանք չունենամ, ես ոնց ասած ապահով չեմ եղնի, ես այ հնգերս, այ հարազատ, իսկ Դոնալդ Թրամփը հավիտենական աշխատանք չունի, մնաց դու ես հավիտենական, չգիտեմ, հիմնական աշխատանք փնտրում։ Դրա համար ուշքի գանք ու սթափվենք, բանը ամեն օր չգիտեմ նյութականը չի, այլ բան Աստծո հետ ապրելն է։ Նյութականը կարա քեզ այսօր թողի, երիտասարդությունդ քեզ թողի, հատուկ բարեկամդ էլ երես թեքի, բայց երանի նրան, ով որ ամենակարողի շուքի տակ կհանգչի և նա ամենակ հանգստություն գտնի։ Թող Տերը զորացնի, Տերը բարձրացնի և թույլ տվեք, որ Տիրոջ Սուրբ Հոգին այցելի։ Եվ այսօր Տերը ներկայա և ուզում այցելի ամեն մի ընկածի, կոտրվածի և հուսալքվածի։ Եվ որ կանկեղծանաս և դու, ես, քո հետ միասին մեր մասին մեծ կարծիք չենք ունենա, գիտեք ես վերջերս մի բան եմ հասկացել, Աստված նրան այցելեմ, ով որ իրա մասին ամեն օր վատ կարծիք ունի։ Միշտ երբ որ դու քո աչքիս կգնես ու քո մասին վատ կարծիք կունենաս, այն ժամանակ Տեր այցելություն կանի։ Իսկ երբ որ դու քո մասին շատ մեծ կարծիք կունենաս, դու քեզ մի օր կխափես, վրետ էլ խաբար չի անի, ես էլ քո հետ միասին։ Դրա համար երբ որ մենք կվստահենք Տիրոջը, մենք մեր աչքիս կգնենք և այն ժամանակ դու մենակ բարձյալին կտեսնես, ամենակարողը քեզ կայցելի։ Եղնումա դեպքեր, բոլորը շատերս էլ կարա, ես էլ եմ իմ կյանքում ասում եմ, ես ամենահետինն եմ, իմ աչքից ընկած եմ, բայց տեղն եկա ստեղը, երբ որ մեկը մի հատ ուրիշ աչքով ա նայում, մեկը մի հատ ուրիշ ձևի մտածելակերպով ա մտածում քո մասին, ինչ ենք անում, պատերազմ ենք այդ օրը։ Դրա համար թող Տերը ողորմություն անի և Տերը լուսաբանի ամեն մեկիս, ամեն։ Հաղոթենք։ Տեր Հիսուս, բարձրալի Աստված, Տերի Տեր ու Թագավորների Թագավոր, մենք ահավոնց որայն քո առջև ենք Տեր, դու գիտես ամեն մեկիս ներսը և ամեն մեկը Տերիմ Աստված ինչ չափ